Օրերս Աբուշի մարզի Բերդ քաղաքում տեղի ունեցավ պատմական օրհնաբեր մեծ արարողություն։ Ներկաներն ականատեսը դարձան քաղաքում կառուցվող Սուրբ Գևորգ եկեղեցու հիմնարկեքին, որի ոցման և օրհնման արարողությունը հանդիսապետեց Աբուշի Տիրախնամ թեմի նոր առաջնորդ Տերիեզնիկ արքեպիսկոպոս Պողոսյանը։ Եկեղեցու քարակիր կնքահայրերն էին 16 քաղաքական և հասարակական գործիչներ, այդ թվում Տաբուշի մարզպետ Արմեն Ղուլարյանը, ազգային ժողովի պատգամավոր Հակոբ Հակոբյանը, Բերդի քաղաքապետ Անդրանիկ Շարրյանը, Երևանի պետական տնտեսագիտական համալսարանի ռեկտոր Կորյուն Աթոյանը, Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Դերենիկ Դումանյանը և մնացած քարակիր կնքահայրերը։ Հիմնակարերը օծեց և օրհնեց Տերիեզնիկ արքեպիսկոպոս Պողոսյանը, որից հետո էլ հիմնակարերը հայտնվեցին իրենց տեղում։ Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանը շնորհավորեց բոլորին հիմնարկեքի կապակցությամբ և նշեց, որ եկեղեցու կառուցումը նշանակալից իրադարձություն է սահմանապահ մարզի համար։ Սահմանամերձ Տավուշում, սահմանամերձ Շամշադինում մեծ խորհուրդ ունի, որ մենք արդեն եկեղեցին կավարտենք, կոծենք և մեր բնակչությունը, մեր ժողովուրդը էլ ավելի ամուր կկանգնի իր հողի վրա, մեր մատաղ սերունդը, երիտասարդությունը կկապվի իրեն հողի հետ, որովհետև գիտեք Տավուշցին այսօր սահմանապահ է, իսկ Շամշադինի տարածքը ամենամեծ սահմանն է պահպանում, և այստեղ ամեն մի նման կառույց, կլինի դա դպրոց, կլինի դա ճանապարհ, այսօր արդեն եկեղեցի, դա մեծ հավատ և հույս է ներշնչում վաղվա օրվա նկատմամբ։ Շնորհավորում եմ բոլորիս։ Իսկ եկեղեցու քարակիր կնքահայրերից մեկը Հայաստանի Հանրապետության քաղաքացիական խորհրդի նախագահ Մանվել Բադալյանը հպարտ էր, որ մասնակցին է դարձել նման սրբազան արարողության։ Վաղուց սպասված օր է, և ինչ որ արումով կարծեք թե հավատալն էլ դժվար է, որ վերջապես այսօրը ունենք, և Տավուշցիներիս համար իրոք պատմական օր է, որովհետև մեր պատմության ընթացքում մենք ունեցել ենք և ունենք եկեղեցիներ, վանքեր, սակայն նման եկեղեցի, որը մեր Բերդ քաղաքում պիտի ունենայինք, պարտավոր էինք վաղուց ունենալ, ամենատարբեր զգացողություններն են բերում, և ուրախ եմ հպարտ ու շնորհակալ Աստծուն, որ այսօր ես այս բախտը, պատիվը և առաքելությունը ունեմ որպես Տավուշցի, որպես Շամշադինցի։ Հիմնարկեքին ներկա էր նաև բոստոնահայ Ջակ Մեծորյանը, որն առաջին անգամ էր մասնակցում նման արարողության։ Բերդը վերջապես եկեղեցի պիտի ունենա, և մարդիկ անոնց հավատքին կգրնան ավելի սորվիր և մոդենան, որ շատ կարևոր է, որ մարդիկ, որ հոս կպնագին և դժվար պայմաններով, որ կոնե հավատք ունին։ Տավուշի թեմի առաջնորդ Տերիեզնիկ արքեպիսկոպոս Պողոսյանը ուրախ էր, որ իր ծառայության առաջին իսկ օրը սկսվում է նման նշանակալից իրադարձությամբ։ Մենք այստեղ միայն եկեղեցու հիմնարկեք չկատարեցինք, այլ հիմնարկեքը կատարեցինք մի միջնաբերդի, Բերդ քաղաքի համար, քաղաք, որը հանդիսանում է ոչ միայն քաղաք Բերդ անունով, այլ նաև իրական Բերդ ամրոց Հայաստանի հյուսիսարևելյան սահմանները պաշտպանելու համար։ Իմ երազանքն է առաջին հերթին վերակառուցվեն գյուղական եկեղեցիները, որ այդ եկեղեցիները լինեն ոչ թե բլուրների և սարերի գագաթին, որ միայն մեքենակշողները տեսնեն, այլ որ լինեն բնակչության մոտ մատչելի, որ ամեն տատիկ, ամեն պապիկ և ցանկանա կարողանա բացել եկեղեցու դուռը և ներս մտել և աղոթել և իր մամը վարել։ Հուսանք, որ հնարավորինս շուտ կավարտեն եկեղեցու շինարարական աշխատանքները և Տավուշցիները հնարավորություն կունենան այցելել նոր աղոթատեղի։ Լիա Ճաղարյան, Մարտիկ Ճաղարյան, Բամբեր։